Բարև ձեզ, ես գնում եմ Կաղի գյուղ։ Գնացինք տեսանք ով է գերեթուփը, գնացինք տեսանք կարճ է գերեթուփը, այս ու թուփը, թուփն ու այծը, մեզ բարև կենդան, մեզ բարի Զատիկ, ձեզ բարև կենդան, մեզ բարի Զատիկ։ Այս թուփը կոչվում է բարբարուս։ Մենք գյուղում ունենք։ Հիրիկների շատ տեսակներ կա, որ մի աղջիկ սովորաբար շատ սիրուն ա լինում ու ինքը մի քիչ իրան երևակայում ա, իրան ասում են, հո դու բարբզնակի ծաղիկ չես, այսինքն դու բոլորից լավը չես։ Այ դա էս տեսակն ա։ Հիրիկ նրբագեղ կոչվում ա, ինքը էս ա։ Էն մյուսները գայլական, բան, նրանք այդքան շատ բան չեն։ Էս մեր Հայաստանի Կարմիր գրքում կա ու Արարատյան դաշտում առաջ շատ կար էս բույսերից, բայց որովհետև բնակչությունը շատացել ա, բնակավայրերը մեծացել են, իրանց քանակը քչացել ա։ Կազմակերպությունը կոչվում է ATP, որ հիշեք։ Կազմակերպությունը հիմնադրվել է 1994 թվականին և հիմնադիրն է Քերոլին Մուգարը, որի նկարը դուք տեսնում եք։ Քերոլին Մուգարը ամերիկահայ բարերար է և Հայաստանում հիմնել է մի կազմակերպություն։ Որոշակի թվեր կան, որ պետք է հիշեք։ 1994 թվականին արդեն Հայաստանի տարածքում տնկել է մոտ 9 միլիոն ծառ։ Ամեն մեկը, ահա, այս սենց եկավ, մատիկով սենց մի քիչ փոսիկ ա անում, մի պուճուրիկ։ Հետո ձեռքը մենք տեղ ունենք լվացնելու։ Նայեք, հիմա դու գցի երկու հատ սերմ, երկու հատ սերմ դիր։ Այո, այդ արածի տեղը։ Ձերն ա վերցնում եք, շատ ա, հետո Էս ինչ ծառ է, հիշում եք։ Օճառածառ։ Արդեն քանի ա դրեցի։ Օճառածառ։ Դե հիմա քաշեք, ապրեք, շատ լավ։ Եվ հիմա այդ տարեք, շատ լավ։ Ով մի հատ փոսիկ արա, երկու հատ սերմը դիր։ Տանելու եք, որ ջրեք կթրջվի ձեր շորերը կկեղվեն։ Ապրես, շատ լավ ա։ Դե հիմա տնկի։ Դնում ես այն փոսիկի մեջ ու սենց ծածկում ես բանով։